Fly կազմակերպության զատկական հերթական միջոցառումը Գյումրեցի փոքրիկների համար է։ Տոնական տորտ, լիքը նվերներ ու զատկական փաթեթ։ Fly մեծ թիմն արել է ամեն ինչ, որպեսզի սուրբ հարության տոնը նշվի յուրաքանչյուր ընտանիքում։ Համով ու տեսնեն, համ տեսելուց հետո երեխաներին ուրախացնելու եկան ծաղրածուները, բազմաթիվ խաղերը, երգն ու պարը ուրախություն բերեցին սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներին։ Հանդալություն վլայի կազմակերպությունից սպորմ ես այսպիսի լավ որ մատուց ես։ Մեր երեխաների այսօրվա առօրյա օրը այսպիսի գեղեցիկ անակնկալ ձևով զարտարելու համար շնորհակալություն ենք հայտնում բոլոր բոլորին։ Լավ ուտելիքներ ենք անես, որ մենք չենք կարող գնել, իսկ մենք այսպիսի բան չենք կարող խաղալ։ Սուրբ զատիկ է, Ֆլայը մեզ եսօր կանչեց էստեղ ու մեծ անակնկալ արեց։ Ճան շնորհակալ ենք Ֆլայի կազմակերպությունից, որ այսպես մեզ ուրախացրեց ու լիքը խաղեր կային։ Շատ շնորհակալ ենք Ֆլայի կազմակերպությունից։ Էգան, քաղցան, քաղցկերան, շատ շնորհակալ ենք Ֆլայի կազմակերպությունից, որ մեզ բերեց Սրճարան, մենք Զատիկի կապակցությամբ շատ ուրախ ենք։ Լայը մեզ այսօր բերեց Սրճարան և մենք շատ ուրախացանք, հացկերանք։ Ես շատ ուրախ եմ, որ դու մեզ այսպես ուրախացնում։ Շնորհակալ ենք, որ մեզ նվերներ տվեց։ Սուրբ Զատիկը փոքրիկների համար անմոռանալի դարձավ շնորհիվ Էմի Նաջեմյան և Մարիա Նահապետյան Lions Partners Insurance կազմակերպության։ Նրանք հոգացին, որ անապահով պայմաններում ապրող ընտանիքները զգան, որ մենակ չեն։ Ցանկանում եմ, որ միշտ լինեն իրենք առողջ, մեր կողքին կանգնած։ Ամեն մեր տոնի կապակցությամբ մեզ տրամադրում են սնունդ, ամեն ինչով մեր ուրախացնում են երեխաներին։ Հերթական անակնկալը իրանք մատուցեցին մեզ և ուրախացրին մեր երեխաներին։ Չունեինք հնարավորություն գնելու ոչ մի բան։ Fly կազմակերպությունը իմ երեխաների շատ ուրախացրեց այս տոնի կապակցությամբ։ Շնորհակալություն բոլոր աշխատողներին։ Շնորհակալություն եմ հայտնում Fly կազմակերպությանը իրենց բարի խիղճ աշխատանքի համար։ Շնորհակալություն կհայտնեմ Fly կազմակերպությանը, հովանավորներին, Սուրբ Զատիկի օգնելու համար։ Ես ուզում եմ իմ խոն շնորհակալություն հայտնել Fly կազմակերպությանը, Զատիկի տոնի կապակցությամբ անակնկալներ մատուցելու համար։ Շատ ուրախ ենք հյուրընկալել Fly կազմակերպությանը, ողջունում ենք նրանց նախաձեռնությունները։ Այսօր մենք փորձեցինք ինչ-որ չափ աջակցել նրանց և Շիրակ մոլը միշտ պատրաստ է աջակցել նման բարձրակարգ բարեգործական նախաձեռնություններ։ Fly տոնական տորթը կտրվեց, ինչից հետո փոքրիկները ստացան իրենց նվերները, ծնողներին էլ տրամադրվեցին զատկական արխերը, ալյու, շաքարավազ, մսամթերք, կատնամթերք և զատկական պարագաներ, արխում դրված է եղել անհրաժեշտ ամեն ինչ։ Տոնական միջոցառումից հետո Fly թիմը զատկական նվերները անձամբ հասցրեց մյուս շահառուներին, որպեսզի վերջիններս էլ ըստ պատշաճի նշեն Հիսուս Քրիստոսի հարության տոնը։
իմ ուղագի փրկիչս եք, որովանից որ ֆլայի ոդկը ընկել է մեջ տուն, համ ես եմ առողջ, համ իմ բալիկս է որոշ առողջացել Աշոտի գարաճ, այսպես չէ։